դեպը, որը տեղի է ունեցել մեր աղբավայրում, Բարաշենի, բավականին տհաճ միջադեպ ենք ունեցել, խնդրեմ Տիկին Դանելյան։ Պարոն քաղաքապետ, շաբաթ օրը ժամը 18:00-ի սահմաններում է տեղ ունեցել դեպքը, սանհանգույցում, որտեղից արտառոց հոտ է տարածվել, տնօրենը փորձել է ճշտել, ինչով է պայմանավորված, ներս է մտել, լույսը վառել է և պայթյունը տեղի է ունեցել։ Ըստ բժիշկների տեղեկությունների գտնվում է կայուն ծանր վիճակում, հուսանք, որ ամեն ինչ բարեհաջող ավարտ կունենա, շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, նախ առողջական վիճակից հասկանանք։ Պարոն քաղաքապետ, երկուսի վիճակն է գնահատվում է կայուն ծանր, առավոտյան, բայց մի փոքր դրական դինամիկա կա, 15% հաղթահարում ամաշկի և ձեռքերի և դեմքի շրջանում, կարևորը շնչառական օրգանները հաղթահարված չեն, մաքուր են այս պահին, կայուն ծանր է գնահատվում, բայց դրական դինամիկայով։ Պարոն Կարոյան, պատճառների մասին նաև խոսեք, որ հասկանամ ինչպես է այդպես ստացվել։ Պարոն քաղաքապետ, սանհանգույցի հատվածում գոյողագծի միջոցով բիոգազի, շմոնգազի կուտակում է տեղի ունեցել, որը որ հանդիսացել է այդ պայթյունի առաջացման հետևանքը առաջացել։ Սա նշանակում է, որ մենք ամբողջական մոնիտորինգ պետք է անցկացնենք աղբավայրում բոլոր հատվածներում, որտեղ որ նմանատիպ վտանգ կա, որովհետև իհարկե շատ վատ դեպք է տեղի ունեցել, բարեբախտաբար առանց զոհերի, սա կարող էր լինել նաև զոհերով, այսինքն բավականին վտանգավոր միջավայր է և պետք է մաքսիմալ համապատասխան սարքավորումներով հագեցած լինի բոլոր հատվածները, որտեղ գտնվում են մարդիկ, անվտանգության ամենաբարձր կանոնները պետք է պահպանվեն։ Իրականում աղբավայրում շատ մեծ ծավալի աշխատանք է արվել, դա տեսանելի է, դա շատ կոնկրետ է, բայց նմանատիպ դեպքերը վկայում են այն մասին, որ անվտանգության կանոնների հետ կապված դեռևս անելիք ունենք ու այդ անելիքները շատ են։ Հետևաբար խնդրում եմ սա ֆիքսենք որպես հանձնարարական, բոլոր համապատասխան հետազոտություններից հետո կլսենք ձեր առաջարկները։ Շնորհակալ եմ։